Շնորհակալություն Կարեն Չիլինգարյան, սպառողների խորհրդատվության կենտրոն ՀԿ նախագահ, սկսենք ամրագոտիներից, պարոն Գապրիլյան նշեց, որ դա ամենակարևոր խնդիրը չի, բայց կարևորներից մեկն է, Հազար ներողություն էլի, ես վթարների մասով եմ ասում, ասում ասեք վթարները, որ մենք բերում ենք վիճակագրություն, որտեղ համրադեպս ավելին վթարների ոչ բոլոր, այսինքն դա օրինակը բերեմ, իհարկե փոխկապակցել այդ բոլորը, բայց մի հատ օրինակ ամռան մեկ տեսակ ինչ փոխվեցական իրավիճակ ստեղծվեց, որ երթուղային են մեր տուրիստները գալիս էին Թուրքիայից և ինչքան զոհ ունեցան, մինչդեռ ապացուցած, եթե ապրակապված լինեն, շատ ավելի քիչ կլինեն զոհերը. Մեզ մոտ չգիտես ինչու, դա նույնիսկ են մեքենաները, որոնք նախատեսված են, որ պետք է լինեն, կան այդ ամբրագոտիներ, չի օգտագործում, այդ ես նիկատ ունեմ միկրոավտոբուսների մեջ, տուրիստական, չեն օգտագործում, արտասահմանցիներ, որ գալիս են օգտագործում, բայց մերոնք այդ բանը չեն օգտագործում, դա հենց խնդիր է, գիտեք ինչ նա խնդիր, չգիտեմ, ես ամեն դեպքում տեսել եմ ավտոբուսներում ամրակապած։ Գնում ենք, երբեմն տեսնում ենք, այդ այթում միջազգային դելեգացիան նստում են այդ ավտոբուսներ, հետևը որևէ մեկի չեն տեսել։ Վերջերս Ժնևայի այդ վարորդը չէր քշում, մինչև մինիվենի բոլոր բաները չէին հանել։ Դրեք, որ ձեզ ընդհատեցիք, ես հարցի պատասխանը այդ մասին։ Իրականում այդ առումով տեղից, եթե խոսքը ավտոբուսների մասին է, տեղից տեղ տարբերվում է։ Հա, եթե Հայաստանում զրո է և Շվեյցարիայում ավտոբուսներում բոլորը ամրակապվում են միջքաղաքային, հա, նույն պայմանական Լեհաստանում կարող է ինչ-որտեղ արանքում լինի Հայաստանի համարյա սովետը։ Ամրագոտների ես հետևալը կասեր, դեր մի 10 տարի առաջ էր, Հովհան Գասպարյանը այդ ժամանակ էր, որ ամրագոտիները հետաքրքրվեցին, որ ասեն պետք է տուգանեն, և օրենքով թույլատրվեց պաշտոնյաներին, այսինքն ծառայությունը իրականացնող ոստիկաններին չգցել այն ամրագոտը, միջտեր ես ամերիկայում չեմ տեսել, որևէ ոստիկան կամ ասենք պարեք առանց ամրագոտու երթևեկի, դա ինչով մենք ավելի ինչ-որ չգիտեմ ինչ ենք, որ դրանք անում են, բայց մենք չենք անում, դա արդեն բերում են նրան, որ այլ վարորդներ տեսնում են, նրանք չենք ստում, ասում ես էլ կարամ չգցեմ, ինչ նա պատճառով, դա էլ է խնդիր, բոլորը պետք է անապաղ գցեն, և ճիշտ նշվեց, որ երբ տրանսպորտային պատահարների պատճառով մահացու դեպքեր հենց մեծ տոկոսը հենապոր ամրակապված չեն եղել, որտեղ Շամշանի հաղորդում տեսելք, թե ինչպես են դուս թռնում մեքենայի մեջից ուղևորներ և հենց մեքենայի տակ են ընկնում, կամ մեծ ներսում ջարդվում և այլեն, այն պատճառով ամրակապված չեն, ենպես որ դա անխտիր պետք է օգտագործել, անկախ նրանից դա ուզում է, չի ուզում, չնայած դեսեք, այսպիսի մի հատ ֆեյսբուքյան բանկա խումբ կա, ճանապարհային ոստիկանությունի կարմիր գծեր, բանտեղ շատերը գրում են, որ ինձ տուգանել է պարեկը այդ ամրագոտու պատճառով, ինչպես կարող ինձ օգնել, որի փոխարկեմ այդ բանը, տուգանքը, անհետեցություն, բայց դրան էլ է հասնում մեզ մոտ։ Ես կարճ կարամ արձագանքին, որտե դուք ասեք։ Վերջացրիք հե։ Չէ, մի հատ երկու բանել է։ Արտոնյանների հետ կապված նշեցիք դատախազության դիմացը, բայց ոչ ոք չասեց Խանջյանի վրայի այդ երկրորդ շարքով կանած ԱԱԾ-ի դիմացի մեքենաները, կամ ես… Մենք ես որ դրա համար էլ մրցանակ ունենք։ Կամ ասենք քաղաքային ոստիկանության հենց Խանջյանի վրայի դիմացի մայթը գրաված, որ մայթը մի քանի շարքով մեքենաներ կանած, նույնիսկ հետի օդը չի կարող այդ արանքներով անցնել, չգիտես ինչու, իրանք արտոնյալ են, ցուցակնալ փակցված, իրանք իրանք ունեն, դեռ մեքենա կանացել, որ ոչ մի տեղ դա չի թույլատրում, այդ ամենը բերում է նրան, որ սովորական քաղաքացին տեսնում, եթե նա կարելի, ուրեմն ես էլ կարող եմ այդ բանել, դա պետք է ամեն ինչը պետք է իջոր փոխկապակցած է, եւ պետք է դրան ուշադրություն դարձնել։ Գոտիներ, հա, լուսացույցների հետ կապած և գծանշումների և այլ են,
Բոլորս վարորդը գիտեսնում եք, թե ինչպես է տեղադրված շատ տեղերում լուսացույցները։ Հին սովետից մնացած մեկ կես երկու մետրի վրա լուսացույցը դիմաց է կամ աչքով, մինչդեր ավտոբուսների, ասենք, մեծ մեքենա կանում է, փակում է։ Եվ ակամա դու շատ ժամանակ նույնիսկ դառնում ես խախտող, չուզենալով, որտեղ չես տեսել, որ կարմիր է միացել, դրան ուշադրություն չեն դարձնում։ Մինչդեր բոլորս տեսել ենք արդ երկրներում, թե այնպես է այնտեղ տեղադրված, որ դու չես կարող ասել, որ չնկատեցի լուսացույցը։ Այդ դրան էլ պետք է ուշադրություն դարձնել, դա էլ է խնդիր առաջացնում։ Եվ վերջում ճանապարհների վիճակը։ Հա, իհարկե առաջ խաղացում կա, բայց շատ օրինակ բերեմ, Արգավանդի խաչմերուկով շատերը դեք անցել եք, տեսել եք այն փոսերը, որ առաջացել են այդ մեքենաների անցնելուց բեռնատարների։ Մի հատ էսպիսի մեծ փոս առաջացած, ու այդ ասում ենք, բա գիտեք, այդ մեծ մեքենաներին ասում դրանից է, բայց նույն մեքենան այլ տեղերով էլ ասում, բայց այդպես չի եղել։ Այսինքն անորոք հատված է դա։ Եվ ասում եմ, շատերը նշում են, դրանով են բացատրում, որ մեր կլիմայական պայմանները շատ խիստ են, ամառը շատ շոգ է, ձմեռը շատ ցուրտ, եւ դրա պատճառով մեր ճանապարհները ճաքճքում են, ես եւ այլն, բայց ես ինձ բախտ վիճակվեց, այս տարի ես եղել եմ Արևմտյան Հայաստանում, շրջագայել եմ, եւ ոչ միայն կենտրոնական այդ մայրուղիները, այլ երկրորդական, երրորդական ճանապարհներ անցել ենք, բայց մի հատ ճաքճքած ճանապարհ չենք տեսել, մի հատ փոսեր չտեսանք, ոնց եղավ նույն կլիմայական պայմանները, այնպես որ դրան էլ է պետք ուշադրություն դարձնել, շինարարությանը եւ այլն, ինչ ասեմ, շնորհակալություն։ Ես կարճ կարամ արձագանքեմ, հա, խնդրեմ, արագ ասեմ, հետո շատ եմ խոսում, թող գործընկերներս ասեմ, միանշանակ ճիշտ եք որակի առումով, ես ինքս էլ եմ ասում, օրինակ նույն ուրիշ տեղերում էլ ունենք երկու կտոր ասֆալտը արած, այտենց նույն ճանապարհը, օրինակ տարբեր կազմակերպություններ են արա, մեկը քանդված է, մեկը չքանդված, մեկը փոսընկած կամ հալված է, մեկը չեղած, եւ հետեւաբար միանշանակ։ Երկրորդը լուսացույցերի մասով այնքան կարևոր բան ասացիք, այդ մեր իներցիոն բանն է, աշխատելաոճնա մեր գործընկերները։ Ես օրինակ հենց հիմա մի հատ հարց եմ ուզում բրթեմ, կոպիտ ասած, առաջ այն all red time կա, որ բոլոր լուսացույցները կարմիր են լինում, որ խաչմերուկները ազատվեն, նոր կանաչը բացվի, որը տեսել եմ աշխարի երևի գրեթե բոլոր զարգացած երկրներում։ Քաղաքապետանից պատասխան եմ ստացել հիմա երկրորդ անգամ գրելուց հետո, որ իրանք փորձել են մի քանի տեղ, կասեն աշխատում է, թե չէ, չնայած ինչի պետք չաշխատի, եթե Նյու Յորքում ու Լոնդոնում աշխատում է կամ Վիեննայում, ասենք Երևանում ինչի պետք չաշխատի, չեն ուզում պարզապես բանանան, էլի տենց կոպիտ ասած շարժվեն, նույնը վերաբերում է դրան, այո, ու միայն ձեր ասածը չի, կա փոքր սվետավորներ, որ օրինակ հեծանվորդների համար է աջ կողքից դրած, կամ այստեղից կախված, կա այդ լույսերի փոփոխման տարբեր մեխանիզմներ եւ այլն։ Հիմա օրինակ այս all red time-ը, որ բոլորի համար կարմիրի ժամանակը, որ գործակվի, խաչմերուկներում տեղի ունեցող բազմաերթևեկությունը նույնը հետիոտների դեպքում է։ Բայց չէ, մեր մոտ պետք է կանաչն ու կարմիրը, մեկի կարմին ու մյուսի կանաչը միանգամից միանա, եւ դու արդեն սկսես քշել, երբ որ խաչմերուկը ազատված չի, եւ վերջում այդ մինիվենի պատմությունը, դա համակարգ չի, դա պրոստը պետք է բան աներ, միանշանակ, չէ, ծրագրավորման հարց ընդհանրը, մեր սետաֆորների մեծ մասը բանա, վարկյանները ուրիշ ձև է դրվում, ինչ-որ մեկը պետք է մի քիչ ավելի շարժունակ լինի, չեմ ուզում ուրիշ կերպ ասեմ, բանը, մինիվենի պատմությունը շատ լավն է, ես ուի գիտեք ինչ հիշեցի, իմ աղջիկը, որ էքսկուրսիաների է գնում, նուտը ասել հիմա սկսել եմ մեծ ավտոներով, բան, ասենք Mercedes Sprinter, ես մինչև չեմ հարցնում այդ Mercedes Sprinter-ի մեջ ամրագոտի կա հետևը թե չկա, ու չեմ գնում անձամ տեսնում հիմնականում, որ ես ընտանում, ասում եմ անպայման կգցես աղջիկս այդ ամրագոտին, ես չեմ թողում իմ երեխան գնա էքսկուրսիայի, որտեվ այո, կարող է վարորդը լինի հիանալի վարորդ, ճանապարհներն ունեն հիանալի ճանապարհներ, բայց մի հատ ուրիշ ավելի ոչ այդքան հիանալի վարորդ գա ու հագնի, իդեպ ոնց հասկանում եմ հենց այդ դեպքը այդպեսին էր բանը Գյումրի, այդ մեքենային ու աղջիկը մտած չեմ ուզում պատկերացնել, բայց օրինակ լիներ այդ երեխեքից մեկը, եւ իմ համար կներեք, էլի սա հանցավոր անգործություն է, եթե մենք սա թույլ ենք տալիս շարունակվի, ոչ թե պարզապես դե ժողովրդի հետևից ինչ է կնգել, ման թող իրանց համար ապրեն, ես չի ամենակարևոր հարցը, եւ այլն եւ այլն։ Ես մի